Միդյան այդ ուժնա, այդ կառույցն է, որին մենք վստահում ենք, պետք է վստահենք, պետք է վստահենք այնքանով, որ ինքը մեզ փաստեր է ասում, իրականություններ է ներկայացնում, ինքը կարող է նույնիսկ վերլուծություններ անի, այսինքն մասնակիցներ ունենա, որ փաստերը իրար համատրելով ստանա ինչ-որ ուղղվածություն, ուղղորդի, մտածելու դեղ դա, մենք պիտի մտածենք դրա մասին, իսկ մենք որպես ունգնդիր, լսարան, որպես խելացի պատասխանատու մարդիկ, պետք է կարողանանք այդ վերլուծությունի հիման վրա, մյուսի վերլուծության հիման վրա եւ ուրիշ աղբյուրի վերլուծության վրա հասկանանք, թե այդ միջին ոսկե միջինը որտեղ է, կամ այն պատկերը, որ մենք պետք է գարուցենք այդ գարդիկի մասին, կամ այդ ֆենոմենի մասին, կամ անհատի մասին, հա, ինչպեսի, ինչպեսին պետք է լինի։ Այսօր սոցիալական ցանցերը ստեղծել են այդպիսի հարթակ, որտեղ ցանկացած մարդ իր հերախոսով դառնում է լրակրող, մեդիայի աղբյուր, ինքը տարածում է վարկյանական այդ իր թեփքերը, որ իր առջև դեսնում է, ինքը միանգամից հաղորդում է, իսկ եթե ինքը իր կարծիքը կամ իր դեսանկյունը արդեն հաղորդում է այդ իրականության մասին, դա ոնց որ դառնում է փաստ իր լսարանի համար։ Մենք որպես անհատներ, որպես լսարան, որպես ունգնդիր, պետք է որ այդ ամբողջ ինֆորմացիան, որ կա, կարողանանք ֆիլտրենք, տեսնենք ինչ աղբ չի։ Ես անցամ, որոշել եմ մի քանի հարթակներ ընդհանրապես հանեմ իմ դեսաթաշտից, որտեղ իրենք նոյզ են ստեղծում, նոյզը կոչվում է աղմուկ, աղմուկ են ստեղծում, որ սկսում եմ ես արդեն ավելի դժվար գտնել այդ հավաստի աղբյուրները։ Ես որոշում եմ ինձ համար, ովքեր են այդ իսկապես պրոֆեսիոնալ ժուրնալիստները, հարթակները, որոնց ես վստահում եմ, ու ես սկսում եմ իմ լուրերը ստանամ այնտեղից, բայց միևնույնը փաստ չեմ վերցնում, վերցնում եմ այդ վստահելի աղբյուրներից փոխանցված, հաղորդակցված փաստերը, ճագերդի մեջ փաստերը, եւ ես վերլուծում եմ, ես մի հատ փորձում եմ համեմատել, իսկ երբ որ արդեն ես կարողացա հասկանալ, թե այս թեփքը, հա, նույն այս վերջերս ինչ որ դարբեր դեղերում սկսած օպերայի հետ, Լարա Ահարոնյանի հետ, չգիտեմ, փոքրամասնություններ ունեցողի հետ, պարլամենտի մեջ դարբեր մարդերի մասին, հա, գարդիկներ հայտարարված, ուղղորդված ինչ որ գարձրատիպերի հետ, ես համեմատում եմ, տեսնում եմ, եթե իրականության հետ համապատասխանում է, ես արդեն կարծիք եմ ձևավորում իմ մոտ։